Բարեկալ Սիվիլենթի տաղավարում հյուրընկալել են ֆինանսների նախկին նախարար Վալեքս խմբի ընկերությունների ավագ փոխնախագահ Վարդան Արամյանին, բարև ձեզ պարոն Արամյան, շնորհակալ եմ մեր հավերեն ընդունելու համար։ Սիրով։ Պարոն Արամյան, առաջին երամսյակի ընդհանուր տվյալները հրապարակվել են, այսինքն օպերատիվ տվյալները, վիճակագրական կոմիտեն հրապարակել է արդյունքները, ինչի մասին են դրանք խոսում, երբ որ նայում ենք մակրոտնտեսական ցուցանիշները։ Կառավարությունը հայտնում է, որ տնտեսությունը վերականգնվում է, արդյոք վերականգնվում է։ Նախ շնորհակալություն հրավերի համար, այո, իրականում վերականգնվում է եւ չէր էլ կարող այլ կերպ լինել, որովհետեւ նույնիսկ հասարակ մարդը կարող է ուղղակի աշկով դիտել փողոցում ինչ է կատարում եւ մի պահ մտքով գնալ 1 տարի առաջ, հիշենք մենք մարտ-ապրիլ ամիսներին, ընդհանուր մինչեւ մայիս ամիսը տոտալ լոկդաունի մեջ ենք, նույնիսկ փողոցներում մեքենա չկար, հա։ Հիմա այդ իրավիճակում բնականաբար մենք պետք է վերականգնվենք, կամաց նույն իրավիճակը չէր կարող լինել ինչ-որ 2020 թվականին, բայց այստեղ մեղը գիտեք ինչի մեջ է կայանում, նախ առաջինը ես համամիտ չեմ այն ազդակների, որը որ կառավարությունը ներկայացնում է, որովհետև այդ ազդակները կարծես թե հնչում է այնպես, որ Հայաստանը թևակողել է աննախադեպ վերելքի փուլ։ Սա կլիներ ճշմարտություն, եթե դա բացարձակապես վերաբերվեր Հայաստանի Հանրապետությանը, բայց ցավոք թե բարեբախտաբար մենք ունենք այն իրավիճակը, որ դա միայն Հայաստանի Հանրապետությանը չէ ներհատող, որովհետև աշխարհի բոլոր երկրների մոտ նույն իրավիճակն է։ Ես հիմա ձեզ ցույց կտամ մի քանի ուղղակի վիզուալ ձևով գրաֆիկներ, որպեսզի հասկանանք ինչի մասին է խոսքը, հա։ Տեսեք, սա անցած տարվա ես բերել եմ ԵԱՏՄ երկրները եւ մեր տարածաշրջանի Վրաստան եւ Ադրբեջան երկրները, սա ուղղակի երամսյակային հնաների ցուցանիշներն են։ Եվ մենք այստեղ տեսնում ենք, որ այս կապույտը դա առաջին երամսյակն է եւ մնացած գույներով դա երկրորդ, երրորդ, չորրորդ երամսյակների ցուցանիշներն են։ Եվ այստեղ նույնիսկ աչքով երևում է, որ բոլոր երկրներում, բացառությամբ Բելարուսում, թեպետ Բելարուսում գրեթե զրոական աճ է եղել, բոլոր երկրներում առաջին երամսյակը աճերով են ամփոփել, հա։ Հետո դրանից հետո տոտալ փակումները, եթե մենք հիշենք, դա տեղի ունեցել փետրվարի վերջերից, երբ որ երկրները մեկը մյուսի հետևից սկսեցին արագ հայտարարել լոկդաունի մասին, մեզ մոտ դա տեղի ունեցավ մարտի կեսերից, եթե հիշում եք 10-15 ամսի 10-ին 15-ին, եւ դրանից հետո բնականաբար տեսնում ենք, որ բոլոր երկրներում կամաց սկսում է անկումները լինել։ Որոշների մոտ ավելի խորը լինում է երկրորդ երամսյակը, որոշների մոտ հետո ավելի է խորանում, օրինակ Կիրգիզիան եւ Վրաստանը մեզ նման համադրելի իրավիճակներ գրանցեցին։ Եթե մենք նայում ենք օրինակ աշխարհի երկրները, ես բերել եմ նաև օրինակ աշխարհի երկրների, սա PMI-ը Producer Management Index-ն է, որը որ հարցումների հիման վրա նաև գնահատում են տնտեսական ակտիվությունը, քանի որ եվրոպական երկրներում երամսյակային հնաները եւ ամսական չկա, այստեղ ուղղակի ամսեկանով են դրել եւ տեսնում եք նույն իրավիճակն է։ Ակնհայտ է, որ այս փոսի վրա պետք է որ աշխարհի հետ մտել ենք փոսը, աշխարհի հետ դուրս ենք գալի։ Միանշանակ, այսինքն այդ վերականգնումը, որ հիմա մենք տեսնում ենք ունեցանք 6.7, հետո ունեցանք 2% բարելավում, թվերով օրինակ ասեմ Վրաստանը, տեսեք։ Ես նաև բերել եմ Վրաստանի ցուցանիշը։ Տեսեք, Վրաստանը սա ամսական նրանց մոտ իհարկե ոչ թե տնտեսական ակտիվության ցուցանիշ է, այլ հնայի օպերատիվ արագ հավաքագրված ցուցանիշներն են։ Առաջի ամսում նրանք ունեցել են միայն հունվարը 5.1, հունվար-փետրվարը 2.2 եւ հետո եղել է մարտը 2.7% անկում կուտակային։ Այս նույն իրավիճակում օրինակ հիմա հրապարակված է միայն անցյալ տարվա ցուցանիշներն են։ Առաջի ամսում ունեցել է 11.5% անկում, հետո կրկնակի անգամ բարելավվել է Վրաստանում ցուցանիշները 5.1 այս տարի 2021 թվականի առաջի 2 ամիսներին։ Ես վստահ եմ, որ երամսյակով Վրաստանը կունենա ավելի լավ բարելավում։ Մեսեջը որն է, ինչ որ ես փորձում եմ ներկայացնեմ։ Մեսեջը նա է, որ իրականում մենք այստեղ ունենք բազային էֆեկտ, այն ինչ որ ես նաև Facebook-ում դրեցի եւ մեկնաբանեցի, եւ պետք չի դրանից ուղակի ասել գիտեք, մենք հոյակապ վերելքի մեջ ենք եւ պետք է նայել առաջ։ Այստեղ գալիս է արդեն հարցի երկրորդ իսկ առաջ նայելու տեսանկյունից կառավարությունը մեզ ասում է, որ ակնկալում է, այսինքն գտվալ դեպքում էկոնոմիկայի նախարարը ակնկալում է երկնիշ տնտեսական աճ։ Ես մտածում ցույց եմ տալի այս տեմպերով որ գնում ենք, կապահովենք այդ աճը, թե ոչ։ Դուք ուղղակի կարդում եք իմ մտքերը արշալիս։ Ես հիմա ուզում եմ ձեզ ցույց տամ մեկ այլ գրաֆիկ, որովհետև ճիշտ մեխին եք խփում։ Այսինքն մենք պետք է այսօր ոչ թե այս դինամիկան միայն քննարկենք, այլ քննարկենք թե աշխարհի հետ համեմատած
2020 թվականին բոլոր երկրները մենք արձանագրեցինք, որ անկման մեջ էին շատ པարզ պատճառներով, բայց ինչպիսին է վերականգնումը 2021 թվական եւ մենք ինչ պետք է ակնկալենք։ Հա, այդ տեսանկյունից ես բերել եմ Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումները, սա մենա երկրների ցուցանիշներն են, որից մեր տարածաշրջանում ընտրված են Ռուսաստանը, Ղազախստանը եւ Կովկասյան երկրները։ Ինչ ենք տեսնում։ Նաեւ Կիրգիզիան։ Տեսեք, աջ կողմում դրված է 2020 թվականի տարեկան արդյունքները։ Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսում։ Մենք տեսնում ենք, որ ամենախորը եղել է Կիրգիզիայում եւ Հայաստանում, 7.6% անկում Հայաստանում եւ 8% Ղրղստանում, հա։ 2021 թվական այդ մեղը սրա մեջ է։ Արժույթի միջազգային հիմնադրամը ակնկալում է ընդամենը 1% վերականգնում։ Այն դեպքում, երբ որ օրինակ Ղրղստանում 6% է, այն դեպքում, երբ որ օրինակ նույն Վրաստանի համար 3.5% է վերականգնումը, իսկ Վրաստանը ընկել է 6.2%, մեզ այնց ավելի քիչ 2020 թվականին։ Բայց հանուն արդարության Արժույթի միջազգային հիմնադրամը պարբերաբար վերանայում է իր նաև կանխատեսումները։ Բոլորն էլ վերանայում են, ես հիմա կասեմ դրական դինամիկայի պարագայում վերանայում են։ Մենք ունենք այսօրվա բոլոր կանխատեսումները, որոնք որ տատանվում են, Արժույթի միջազգային հիմնադրամ, Կենտրոնական բանկ, որոնք 1-ից 2-ի շրջանակներում են, եւ ԿԱՖ-ի համաշխարհային բանկ, որոնք որ 3%-ի շրջանակներում են։ Ես ինքս ավելի շատ հակված եմ 1-ից 2% աճին ասել, ես հիմա կբացատրեմ ինչու։ Իհարկե կան այդտեղ գործոններ, որոնք որ հնարավոր է որ ձգեն դեպի վերև այս աճը։ Ես դրա մասին եւս Facebook-ում դիտարկումներ արել եմ, առաջի գործոնը դա պղնձի համաշխարհային գնդերն են, որը որ աննախադեպ աճի, դեպը գիտեք համաշխարհային։ Այսա իսկապես աննախադեպ աճ։ Հա, իրականում, որովհետեւ տեսեք, դա էլ իր բացատրությունը ունի։ Վերջերս Goldman Sachs-ը, McKinsey-ն կոմպանիները դիտարկումներ արեցին համաշխարհային շուկայում հումքային ապրանքների գները ինչպես իրենց կպահեն, որովհետև կա բանավեճ, մի մասը ասում են, որ այսպեսի արագ վերականգնումը եւ աճը դա ուղղակի մի մասը էմոցիաների հիման վրա է եւ դա կարճաժամկետ էֆեկտեր ունի, որը ժամանակ հետո հնարավոր է հետ գալ, իսկ մի մասը վերլուծաբանները ասում են, որ իրականում կան հիմնավոր պատճառներ, այսինքն ֆունդամենտալ պատճառներ, որոնք որ տանում են այս հիմքային ապրանքների գների դեպի աճի վրա։ McKinsey եւ Goldman Sachs-ը ավելի շատ հակված են այս երկրորդ թեզի վրա, ընդ որում նրանք մեկնաբանում են 3 գործոն։ Այսինքն ֆունդամենտալ պատճառներ կան։ Ֆունդամենտալ պատճառներ կան։ Առաջի գործոնը դա կապված է շատ մեծ լիկվիդանության ներարկման ընդհանուր տնտեսության մեջ եւ իդեպ ակնկալվում էր սա, ես նաեւ ձեր տաղավարում դրա մասին խոսել եմ, որ երբ որ վակցինան դուրս գա, երբ որ երկրները կարողանան ավելի խելամիտ եւ ճիշտ կառավարեն այս համաճարակը, ընդ որում շատ երկրների մոտ դա շատ լավ ստացվում է, գիտեք, ի տարբերություն Հայաստանի, որը որ նայում ենք, որ ոչ դիմակ, ոչ կարգավորում, որևիցե վակցինացիայի հետ կապված որևիցե գործողություններ չի արում եւ շատ երկրներում բավականին լավ ցուցանիշներ են արձանագրում եւ բնականաբար դա պետք է տնտեսական էֆեկտ ունենա։ Եվ այս իրավիճակում մենք ակնկալում ենք, որ երբ որ այս գործոնները, այսինքն վակցինացիայի ստեղծումը, կառավարումը այս պանդեմիայի, բնականաբար դա ազդելու է ներդրողների ախորժակի վրա։ Իսկ ներդրողների ախորժակը երբ որ բարձրանում է, բնականաբար նրանք նետվելու են ավելի հումքային ապրանքների ֆյուչերսների մեջ ներդրումներ կատարեն եւ նաեւ զարգացող երկրների պարտատոմսեր գնեն, ինչը որ տեղի ունեցավ։ Երկրորդ գործոնը, որ ասում են այս գների աճի հետ կապված, դա սպասվածից ավել արագ վերականգնում էր շատ երկրներ, որի մասին նաև Արժույթի միջազգային հիմնադրամը ասաց, եւ երրորդ գործոնը նրանում է կայանում, որ այս երկու գործոններով պայմանավորված հատկապես արագ վերականգնումով պայմանավորված մի փոքր էլ փոփոխվել է տնտեսական կոնյունկտուրան, այսինքն այսօրվա դրությամբ ենթադրենք բավականին մեծացել է էլեկտրոնային տեղեկատվական տեխնոլոգիաների նկատմամբ պահանջարկը, հա, իսկ այդտեղ օրինակի համար պղնձի նկատմամբ պահանջարկը ավտոմատ բարձրանում է, հա։ Եվ ընդհանրապես էլեկտրականության հետ կապված ինչ որ կա, եթե բարձրանում է նրանում կան պահանջարկը, նա ավտոմատ նաև բերում է պղնձի գների աճի եւ այս գործոնով պայմանավորված բոլոր վերլուծաբանները ակնկալում են, որ նույնիսկ մինչև 2029 թվականի
վերջը հնարավոր է, որ ճեղքը մեծանա առաջարկի եւ պահանջարկի, պղնձի պահանջարկի եւ առաջարկի շուրջ մինչեւ 8 միլիոն տոննա է եւ սա բնականաբար բարձր է պահելու պղնձի գները։ Ես Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը էլի դառնալու է մեր առաջին հարկատուն։ Գիտեք, դուք հիմա մենք սահուն անցում ենք կատարելում, թե ինչ պետք է անել ապագա տարիներին, որը որ ես արդեն այդ թեզը դրել եմ շրջանառության մեջ։ Մենք ներկա ծանր տնտեսական վիճակի վերականգնման կարևորագույն հենասյունը պետք է լինի հանքագործությունը։ Եվ մենք պետք է փորձենք օգտվենք այս բարձր գներից։ Ուղղակի հանքագործություն թե վերամշակումը, որովհետև կառավարությունը ասում է վերամշակում, եւ դուք քանի որ նաեւ Valex խմբի ընկերության ավագ փոխնախագահն եք եւ ամիջապես կապ ունեք հանքագործության հետ, արդյոք Հայաստանում հնարավոր է ընդհանրապես վերամշակում իրականացնել հատկապես պղնձի մասով, որովհետև ինչ է հնարավոր է, գիտեք, բայց այստեղ երկու բան պետք է տարանջատենք։ Իրականում հանքագործության մեջ կա երկու տեսակի վերամշակում՝ պերոմետալուրգիա եւ հիդրոմետալուրգիա։ Հիդրոմետալուրգիան բնականաբար ավելի քիչ ծախսատար է շրջակա միջավայրի ազդեցության տեսանկյունից։ Եվ իրականում հիդրոմետալուրգիայի մասով մենք որոշակի առաջխաղացումներ ունենք Հայաստանի Հանրապետությունում։ Պերոմետալուրգիան բնականաբար պետք է լավ տնային աշխատանք կատարվի։ Դե Valex-ը ժամանակին այդպիսի տնային աշխատանք կատարել էր եւ ներկայացրել էր կառավարություն, բայց ինչ պատճառներով դա հետագա ընթաց չստացավ, հետո բնականաբար դա նաև արվել էր ACP ընկերության պլատֆորմի հիման վրա, բայց բոլորը տեղյակ են, որ ACP-ն VTB բանկը վերցրեց իր տիրապետության տակ եւ ամիջապես մցրեց սնանկացման եւ բնականաբար այստեղ արդեն պետք է հարց առաջանա թե ինչ պլատֆորմայի վրա պետք է այդ պերոմետալուրգիան զարգացնել, որովհետեւ գիտեք ասելը մեկ այլ բան է, սովորաբար միշտ պրոյեկտ զարգացնել, պրոյեկտ անելը բավականին խորքային տնային աշխատանք պետք է կատարենք։ Հիմա բայց վերադառնանք հանքագործությանը, ես ինչու համար եմ ասում, տեսեք, մեզ պետք է կապիտալ ներհոսք։ Մեզ պետք է արտարժույթ, մեզ պետք է միջոցներ, որպեսզի մենք կարողանանք ռեֆորմներ իրականացնենք, որովհետև ռեֆորմները այն ինչ որ ասում ենք, նույն երեք ես ընկընտրեցի նաև էկոնոմիկայի նախարարին, որը ձեր հյուրն էր, ցանկացած ռեֆորմ ապագայում պահանջելու է ռեսուրս, այդ թվում նաև ֆինանսական։ Հարց է առաջանում, եթե մեզ մոտ տնտեսության մեջ կան խորհուրդներ, խնդիրներ, մենք որտեղից են կարողանալու հավաքագրենք այդպիսի միջոցները։ Ես կարծում եմ այսօրվա դրությամբ ճիշտ ուղղությունը այն է, որ իրականում փորձենք հավասարակշռենք եւ շրջակա միջավայրի խնդիրները եւ հանքագործությունը, բայց չվետիշացնենք շրջակա միջավայրի խնդիրները, որովհետեւ ես կարծում եմ զարգացող երկրների համար այն ինչ որ մենք հիմա ներկայությամբ անում ենք, դա մի փոքր չափազանցացված է եւ իրականում դա արդյունք է նրան, որ կարծում եմ կառավարությունը, ներկայիս կառավարությունը հենց եկավ այդ դոկտրինայի հիմա ամբողջաճող գործողություններով, խոստումներով։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ ամուսարը պետք է վերաբացել, այսինքն որտեղ որ հնարավորություն կա, ուրեմն հանքագործությունից ստանալ օգուտ, դա պետք է անել։ Ես ուզում եմ արժեշղթան ճիշտ հասկանանք։ Ընդունում եք, որ մեզ պետք է տնտեսական պորտկում, այո, ընդունում ենք։ Տնտեսական պորտկման համար ինչ է անհրաժեշտ միջոցներ։ Ռեֆորմներ երկարաժամկետ տնտեսական աճի հենքերը ամրացնելու համար կառավարությունը ինչ պետք է ունենա միջոցներ, ֆինանսական միջոցներ։ Իսկ այդ դեպքում որտեղից են գեներացվելու այդ միջոցները, եթե մենք ունենք բազմաթիվ խնդիրներ։ Ես ձեզ վստահեցնում եմ, գիտեք, հանքագործության ոլորտ, այսինքն մեկ օրինակ քաջարանի կարողությունների կրկնապատկումը դա հավասարազորելն է ինչ որ մշակող արդյունաբերության, չգիտեմ, հազարավոր փոքր ու միջին ձեռնարկությունների կարողությունների կրկնապատկում, հասկանում եք։ Եվ այստեղ մենք ուրիշ բան պետք է մտածենք։ Բայց դա նաև կարող է բերել նրան, որ տնտեսությունը ընդհանրապես գնա դեպի հանքագործության վրա նստի, այսպես ասած, ինչպես եւ նավթարդյունանող երկրներն են եւ հանկարծ, երբ որ վերջանում է հանքը կամ գների փլուզում է տեղի ունենում, այդ դեպքում շատ ավելի տխուր վիճակում ենք։ Գիտեք, դուք շատ լավ օրինակ եք բերում եւ ձեր մեկնաբանությունը, ձեր դիտողությունը շատ տեղին է։ Պատասխանը ո՞րն է։ Այո, ճիշտ է, այդպիսի ռիսկ կա։ Բայց որպես այդ ռիսկը կառավարել, դուք պետք է մտածես, դու երկարաժամկետ պլան պետք է ունենաս, այսինքն այդ միջոցները, որ վերցնում ես, ինչ ես անելու։ Պետք է ազգայնացնել, հասկանում եք, պետք է շանս տալ, որպեսզի հանքագործությունը աճի, բայց դրանից գեներացված միջոցները չգնալ ընթացիկ ծախսանել, ոնց որ այսօր բյուջեն։ Ինչ ազգայնացնել, ներողություն, դուք ասեցիք ազգայնացնել։ Ես նկատի ունեմ ոչ թե սեփականաշը, ես նկատի ունեմ, որ հանքագործությունը ստեղծի ավելացված արժեք,
պետությունը հարկերի միջոցով այդ միջոցները վերցնի եւ ճիշտ վերաբաշխի, ստեղծի ենթակառուցվածքներ։ Տեսեք, այդպեսի ոչ թե ընթացիկ ծախսերն եւ ոչ թե ընթացիկ ծախսերն, օրինակ բերենք, եթե այդ նույն տրամաբանությամբ լինի, ի դեպ վերջերս ես բանավիճում էի մի շատ լավ իմ գործընկերոջ հետ, որը փայլում մասնագետ է բնապահպանության գծով, բնականաբար ինչ է ասում, ասում է պետք է մենք մեր ազգային այդ հարստությունը, որը հողի մեջ է, թողենք նաև այլ սերունդների։ Իմ պատասխանը հետևյալն է, գիտեք, դա որոշման հարց է, թե մենք ինչ ենք թողում մեր հաջորդ սերունդներին։ Ես օրինակ մեր հաջորդ սերունդներին կթողեի ավելի զարգացած տնտեսություն։ Այնպես ինչպես օրինակ տեսեք, Դուբայը ժամանակին ունեցել է բավականին շատ մեծ հանքեր նավթի, եւ այդ նավթը վերածել է ֆինանսական կենտրոնի։ Հասկանում եք, մենք պետք է այդպիսի բան ենք, կամ նույնը օրինակ Նորվեգիան։ Այդ միջոցները պետք է վերածել։ Տնտեսական աճ կարող ենք ունենալ այս տեմպերով, թե ոչ։ Ես արդեն ցույց տվեցի Արժույթի միջազգային հիմնադրամին, տեսեք, մենք որպեսզի կարողանանք 1-2% եք դուք ասում մոտավորապես։ Գիտեք, ամեն ինչ էլ հնարավոր է։ Եթե մենք օրինակ հավակնենք մեկ, ասենք, իրատեսական երկնիշ տնտեսական աճի, դրա տարբերակը կա։ Որն է։ Փող տպելը։ Փող տպել եւ ընթացիկ ծախսեր ան, ինչը իդեպ այսօրվա դրությամբ կառավարությունը նաեւ անում է, որովհետեւ չի դադարում ընթացիկ ծախսերի գծով նոր պարտավորություններ ստանձնել այն դեպքում, երբ որ 2018-ից այս կողմ բավականին շատ պարտավորություններ է վերցրել ընթացիկ ծախսերի գծով, որի հնարավորությունը ինքը չուներ։ Ես հիմա ձեզ ցույց կտամ նաեւ մեկ այլ գրաֆիկ։ Եվ ձեր հարցի պատասխանը տեսականորեն այո, բայց դա խելահեղություն կլինի, որովհետև տարին փակվելու է։ Իսկ ինչ ենք անելու մենք դրանից հետո։ Հասկանում եք, որովհետև այդ միջոցները, երբ որ մենք պահանջարկով լցնենք տնտեսություն եւ նորից, հասկանում եք, փող տպելը գնում է ոչ արտանելի հատված։ Իսկ մենք տեսել ենք 2008-2009 թվականներին, որ ոչ արտանելի հատվածի միջոցով տնտեսական աճը կայուն չէ։ Եվ որ այդ միջոցները վերջանում են, բնականաբար դու կանգնում ես կոլապսի կամ տնտեսական ճգնաժամի առջև։ Հիմա եթե մենք նայում ենք, որ այդպիսի միջոցներ, տեսեք, դրսից ի տարբերություն 2002-2009 թվականին, երբ որ այդ միջոցները հայտնվում էին դրսից տրանսֆերտների ձևով, հիմա այդպեսին չկա։ Հետևաբար միակ դրսից հայտնվելու տարբերակը պարտք վերցնելն է։ Եթե մենք պարտք ենք վերցնում եւ այդ պարտքը ներարկում ենք տնտեսության մեջ ընթացիկ ծախսերի գծով, եւ փորձում ենք տնտեսական աշխուժություն զարգացնել, այնպես ինչպես ժամանակին նաեւ էկոնոմիկայի նախարարը նշեց, որ մեր տնտեսական աճը կարող ենք անել սպառման միջոցով, սպառման աճի միջոցով։ Դա հնարավոր է, կարճաժամկետում հնարավոր է, բայց խիստ վտանգավոր, որովհետեւ հետագայում կարգաբերումը գրեթե անհնար է լինելու։ Մենք այսօր իսկ խնդիր ունենք, արշալույս, որ 2020 թվականի հարկաբյուջետային իրավիճակը կարգաբերենք։ Եվ հարկաբյուջետային այս անկայունությունը իդեպ միայն Հայաստանին չի հարել, բոլոր աշխարհի երկրները բնականաբար որոշակի կանոններ խախտեցին, իդեպ ամենալավ պարտքերը ավելացրեցին։ Պարտքերը եւ դա անխուսափելի է, երբ որ քեզ մոտ ներխուժում է տնտեսական, ասենք, կամ ինչ որ արտածին շոկեր, որը հանգեցնում է սոցիալ-տնտեսական բացասական հետևանքների, պետք է բնականաբար Պարոն, հիմա այս ձեր ասածների վերաբերյալ մեկ հարց եմ ուզում տալ, վերջերս թերթում էին տված հարցազրույցում, ասել եք հետևյալը. Պատերազմից անցել են ամիսներ, բայց կառավարությունը չի ասել հարկաբյուջետային, քաղաքական, անվտանգային կայունության վերականգնման համար ինչ է անում։ Այդ 3 հիմնասյուները այժմ բացակայում են։ Հարցը հետևյալն է. տնտեսական կյանքի ակտիվացում են կարծես թե նկատում, հարկային մուտքերի պլանավորածից ավելի շատ են։ Ես հիմա փորձում եմ այդ ձեր ասած հենասյուներով գամ, հա, դա տնտեսական մասով։ Քաղաքականի մասով արտահերթ ընտրություններ են, որոնք որ պետք է որ կայունացնեն իրավիճակը, անվտանգային խնդիրների մասով բանակի բարեփոխումներ, Ռուսաստանի Դաշնության ավելի շատ ներգրավվածություն Հայաստանի անվտանգության ապահովման գործում եւ ռազմաբազայի մի մասի տեղափոխումը Հայաստանի արևելյան սահման։ Սրանք բավարար չեն, այն ձեր ասած 3 հենասյուների կարգավորման համար։ Ոչ, բավարար չեն, բացատրեմ ինչու համար։ Սկսենք հարկաբյուջետայինից, հետո կանցնենք քաղաքականը եւ անվտանգայինը։ Հարկաբյուջետային քաղաքականության մասով ես արդեն ինչպես նշեցի, մենք ունեցել ենք ընթացիկ ծախսերի գծով պարտավորությունների գեր վերցնել մեզ վրա եւ դա եղել է ամբողջահաճո վարկագծի հիման վրա։ Ես նաեւ ուզում եմ ցույց տամ մեկ այլ գրաֆիկ։ Տեսեք, այս գրաֆիկը ես վերել եմ մեր ծախսերի աճն 2021 թվականի պլանավորված ծախսերի աճն 2018 թվականի փաստացիի համեմատ։ Մենք այստեղ տեսնում ենք, տեսեք, շուրջ 403 միլիարդով դրամով
աճել են մեր ծախսերը, ընդ որում դրանից 335 միլիարդը ընթացիկ ծախսերի գծով է։ Իհարկե սրա մեջ կան նաև տոկոսավճարներ, որը պարտադիր պետք է աճի, պարտքը աճում է, տոկոսավճարները աճում են շուրջ 70 միլիարդի կարգի, բայց այնուամենայնիվ մնացած մասը աշխատավարձ, թոշակ, սոցիալական ծախսեր, որը որ հետագայում կարգավորելը շատ բարդ է։ Բայց մենք հիմա այսօրվա դրությամբ ինչ իրավիճակ ունենք։ 2021 թվականի բյուջեն արշալույս ներկայացված է կանոնների որոշակի խախտմամբ։ Իհարկե դա օբյեկտիվ հիմքեր կա այս հետ կապված եւ տնտեսական անկման հետ կապված, բայց խնդիրը այն է, լավ 2020 թվականին դու ունեցար այդ խախտում, իսկ ինչ ես անում որպեսզի հետ բերես, իսկ ինչ պետք է անի կառավարությունը, պետք է վերանայի ընթացիկ ծախսերը, այն ինչ որ բոլոր երկրներն են անում։ Մենք 2021 որոշակի վերանայումներ տեղի ունեն, կրճատումներ ծախսերի, այդպես չի, հակառակը, պետական ապարատում, այդպես չի, վստահեցնում եմ ես։ Մենք կտեսնենք տարեկան արդյունքները, ասենք նույն հաջողությամբ, օրինակ ոստիկանների աշխատավարձը կկնապատվեց։ Նորից ընթացիկ ծախսերի գծով պարտավորություն։ Ուսուցիչների աշխատավարձը ատեստացիայի Իհարկե ես չեմ ուզում տա քաղաքական մասը մեկնաբանեմ, ես ֆինանսական մասն եմ մեկնաբանում։ Հիմա տեսեք, ընթացիկ ծախսերը պետք է կարգաբերել։ Կառավարությունը գնում է հակառակ ուղղությամբ։ Նոր ընթացիկ պարտավորություններ են վերցնում։ Մի մասը դա ունի օբյեկտիվ, մի մասը սուբյեկտիվ հիմքեր։ Օբյեկտիվը նա է, որ բնականաբար պատերազմից հետո մենք բավականին խորացված սոցիալական խնդիրներ ունենք եւ դա պետք է կարգաբերենք։ Իդեպ 2021 թվականի բյուջեի մեջ դեռևս սա ամբողջությամբ ներառված չէր։ Եթե հիշեք, միջև պատերազմը կազմած բյուջեն եւ դրանից հետո փոփոխված տարբերակի մեջ ընթացիկ ծախսերի գծով ընդամենը 7 միլիարդի տարբերություններ։ Հա, այսինքն այն ահռելի խնդիրը եւ չէր կարող կառավարությունը ընդհանրենք շատ կարճ ժամանակահատվածում միանգամից ախտորոշել թե սոցիալական խնդիրները որոնք են մեր երկրորդ մասը հիմքը նա է որ մենք ոչ առաջի ոչ երկրորդ երկիրն ենք վերջի երկիրն ենք ամբողջ աշխարհում սովորաբար երբ որ կառավարությունները ունենում են իրենց վարկունակության անկում նրանք նետվում են ամբողջահաճո գործողությունների ասում եք որպեսզի դրա միջոցով բարձրացնեն իրենց վարկը այդպեսին է եղել ես միշտ օրինակ եմ բերում Հունգարիան որը շատ վատ հետևանքներ ունեցավ 2006-2007 թվականներին Իսկ եթե մենք հաշվի ենք առնում, որ այս կառավարությունը առանց այդ էլ ամբողջահաճո գործողությունները արել, ես արդեն ցույց տվեցի, ընթացիկ ծախսեր է վերցրել, որի կարողությունները ինքը չուներ։ Տնտեսությունը այդքան չէր գեներացնում։ Ինքը ուղղակի պահային գործոնները հաշվի չառավ, ողջևորվեց, որ 2019 թվականին շատ լավ հարկերի հավաքական Ուրեմն միշտ այդպես է լինել։ Ուրեմն, բայց երկարաժամկետ տնային աշխատանք չարեց եւ հարց չտվեց։ Արդյոք մենք ունենք այդ տնտեսական պոտենցիալը որպեսզի թոշակները բարձրացնենք եւ միշտ կարողանանք արդյունավետ ֆինանսավորել թոշակները։ Դա հարկաբյուջետային մասը, անվտանգային մասը։ Անվտանգային մասով։ Տեսեք, անվտանգային մասով ամեն դեպքում ես որպես սպառող, նաեւ ինձ պրոյեկտում եմ տնտեսվարող, հիմա տեսնում եմ ինչպիսի ինֆորմացիաներ են նետվում ասպարեզ։ Նետվում են տարատեսակ ինֆորմացիաներ, որի արձագանքը կառավարությունը չի ասում։ Իսկ ինչ պետք է ասի։ Կառավարությունը պետք է ասի, թե այդ անվտանգային խնդիրները, իսկ անվտանգային խնդիրները նույն ճանապարհների հետ կապված, հարավային հետ կապված, օրինակ Միչանսկի մասին են խոսում։ Լավ, ինչ է դա իրանից ներկայացնում այդ Միչանսկը։ Ես կոնկրետ չգիտեմ, եթե դուք գիտեք, խնդրում եմ ինձ բացատրեք, ինչ է այդ Միչանսկը։ Այն օրինակ դա ճանապարհ է, դա լայնացված, եթե ճանապարհը ով է դա հսկելու, անվտանգությունը ոնց է ապահովելու։ Ադրբեջանը ասում է Միչանսկը, հայկական կողմը ասում է բոլոր ճանապարհների վերագործարկումը։ Տեսեք, արդեն այստեղ ունենք հակասություն։ Ես ուղղակի չեմ ուզում խորանալ մնացած բանի մեջ, որովհետև ես ինքս մասնագետ չեմ այդ մասով, բայց ուղղակի զուտ որպես քաղաքացի արդեն տեսնում եմ այդտեղ ինչ-որ բան այն չէ։ Այսինքն ինֆորմացիաներ կան, որոնք որ նետվում են, որը մեկը մյուսին հակասում են։ Բնականաբար այդտեղ կա անվտանգության խնդիր։ Միևնույն ժամանակ նաև բանակի հետ կապված որևիցե մեկը չի կարող ասել, որ բանակում մենք թևակողել ենք բարեփոխումների փուլ, որովհետև բավականին շատ հակասություններ կա հենց նույն բանակի հետ կապված ներառյալ նաև շտաբի, պետի, այս վերջի ես ինքս բանակում ծառայել եմ եւ ես կողմ եմ այն դիտարկումներին, որ շտաբի պետը դա իրականում բավականին լուրջ պաշտոն է եւ բնականաբար դրա շատ արագ փոփոխությունները դա հանգեցնում են նաև անվտանգային խնդիրների։ Դա որից մեկը հակառակ չի կարող ապացուցել։ Հարցրեք բոլոր տեսակի քիչ թե շատ
զինծառայությունից հասկացող մարդիկ, որոնք որ նաև ծառայել են։ Հրամանատարությունը դա կարևոր գործոն է անվտանգության հետ կապված եւ քաղաքական առումով։ Քաղաքական առումով, գիտեք, մի պահ վերանանք Հայաստանի Հանրապետություն։ Եթե դիմաց ընտրություններ են, բնականաբար տնտեսվարողները որոշակի կդանդաղեն կամ կհապաղեն կամ կսպասեն, թե ինչ է լինելու, որ քաղաքական ուժն է լինելու ղեկին, որովհետև քաղաքական ուժից կարող է տարբերվել նաև մոտեցումները տնտեսական։ Նույն օրինակ, եթե վերցնենք, ես միշտ օրինակ եմ բերում Տրամպի եւ Քլինտոնի, որ շատ ակնհայտ էր նրանց ռալին, նրանց մրցավազքը, եւ մրցավազքում բնականաբար սեղանին դրված էր երկու իրար մի փոքր հակասող, օրինակ հարկային քաղաքականություններ, հարկերի բարձրացում եւ հարկերի իջեցում, հասկանում եք, եւ դրանից բնականաբար տնտեսվարողը մեգա պրոյեկտներ նախաձեռնելիս պետք է սպասել։ Իդեպ, գիտեք, երեք ձեզ մոտ նաեւ էկոնոմիկայի նախարարը ինքը նաեւ իր բերանով ասաց, որ այո, կամ որոշակի ներդրողներ, ձեզ վստահեցնում եմ, ուղղակի պետք չէր շփվել ներդրողների հետ, դա բոլոր տեղերն է, ակադեմիական աշխարհի բոլոր տեսակի վերլուծությունները դա են փաստում։ Խոշոր մեգա պրոյեկտները, այն ասած այս հենասյուներից որևիցե մեկի արկայության դեպքում առավել եւս անվտանգության, օրինակ Սիրիայում կկատարի ներդրում հիմա, կամ ենթադրենք քաղաքական անկայուն իրավիճակում, օրինակ Ուկրաինայում Սակով ակամ գնում ներդրումներ կատարում, երբ որ այդտեղ քաղաքականությունը ինչ որ անհասկանալի ձևով է փոփոխվում։ Պարոն Արամյան, դրամի փոխարժեքի մասին եմ ուզում խոսենք նաև, որովհետև այս ամենի ֆոնին մենք ունեցանք վերջին 4-5 ամիսների ընթացքում բավական ուրեմն ոչ շատ կտրուկ, բայց տատանումներ ունեցանք, որ դրամը այսպես հարաճուն կերպով դինամիկ կերպով արժեզրկվում էր։ Ներողություն, դինամիկ կերպով արժեզրկվում էր եւ կենտրոնական բանկը ստիպված եղավ մի քանի անգամ, 2 թե 3 անգամ ներարկումներ կատարել, գործառնություններ իրականացնել, ինչպես ընդունված ասել ֆինանսական աշխարհում, իրականում փող ներարկել, որպեսզի դոլար ներարկել, որպեսզի կարգավորել դրամի փոխարժեքը։ Ամեն դեպքում դրանք ժամանակավոր արդյունք էին ունենում, էֆեկտ էին ունենում, կարգավորում էր ժամանակավոր, հետո նորից սկսում էր դանդաղ, բայց նորից արժեզրկվել։ Ինչու է այդպես։ Ճիշտ եք նկատում, տեսեք, փոխարժեքի վարկագիծը երկու գործոններով է պայմանավորված։ Առաջինը կարճաժամկետ տատանողականությունը, դա կարճաժամկետ գործոնների հիման վրա է, ասենք օրինակի համար շուկայում մի մեծ պահանջարկ է ներկայացվում, բնականաբար դա ազդում է փոխարժեքի վրա, եւ կա երկարաժամկետ, որ ասում են ֆունդամենտալներ կամ հիմնարարներ։ Այդպիսի հիմնարարներ են, օրինակ քո տնտեսության 3 գործոնները, դա կապիտալ ներհոսքն է, պերմանենտ, դա հարաբերական արտադրողականությունն է եւ առևտրի պայմանների դրական տեղաշարժը, որը որ պերմանենտ է։ Այս 3 գործոններից ուրեմն երկուսը մենք 2018-ից այս կողմ ունեցել ենք ի վնաս փոխարժեքի։ Այն նկատի ունեմ տանում արդեն իսկական հայտ է, որ մենք պետք է արժեզրկվենք երկարաժամկետում։ Պանդեմիան եւ պատերազմը իրականում սա ավելի առաջ բերեցին եւ արագացրեցին արժեզրկումը։ Ինչու՞, որովհետեւ մեզ մոտ 2018 թվականից այս կողմ մեր տնտեսության մոդելը դա սպառման միջոցով քաշվող մոդել էր, աճող մոդել էր։ Չանդրադառնամ, որտեղ բազմաթիվ անգամ ես դրա մասին ֆիքսել ամբողջահաճո հայտարարություններ, դրա հիման վրա հանրության սպասումներ, որ կյանքը շատ լավ է լինելու, սպառման առաջ բերում, իսկ քանի որ իրենց եկամուտները չէին աճում, քանի որ արտադրողականությունը չէր աճում, գնացին վարկեր վերցրեցին, վարկերով սպառումը ֆինանսավորեցին եւ բնականաբար տեղի ունեցավ նաեւ ապրանքների եւ ծառայությունների նկատմամբ պահանջարկի աճ, բերեց որոշակի տնտեսական աճի։ Բնականաբար այս մոդելի հիման վրա, երբ որ քեզ մոտ արդեն ինչ-որ մի ժամանակահատվածում քեզ մոտ պետք է կանգ առնի, որովհետև քո այդ վարկերի տրման գործընթացը սահմանափակ է։ Եթե քո եկամուտները չի աճում, ինչ-որ մի ժամանակ ֆինանսական համակարգը պետք է կանգ առնի։ Դրա համար այն ժամանակ ես արդեն ասում էի, որ հնարավոր է մենք գնալու ենք դեպի արժեզրկում, որովհետև ինձ մոտ հարաբերական արտադրողականությունը ի վնաս Հայաստանի, արտաքին հոսքեր մենք չունենք, կապիտալ հոսքեր, որովհետև 2019 թվականին էլ ականատես եղենք ներդրումները 10% ընդհանուր տնտեսության 10% ընկան, ուղղակի ներդրումները եւս ընկան եւ այլն։ Հիմա կենտրոնական բանկը ինչ է անում։ Իդեպ լավ լուրը նա է եւ ես միշտ ողջունում եմ եւ օբյեկտիվ պետք է լինենք, կենտրոնական բանկը իրոք արհեստավարժ գործողություններ է անում եւ դա բավականին գովելի է։ Կենտրոնական բանկը չի խոչընդոտում այն վարկագծին, որը որ
ֆունդամենտալներով է պայմանավորված, որովհետև սա վտանգավոր է, եթե հանկարծ կենտրոնական բանկը փորձի այդ տրենդը ենթադրենք, փոխարժեքը պետք է երկարաժամկետում արժեզրկվի, բայց կենտրոնական բանկը արհեստական փորձի պայ։ Սա ամենավտանգավոր խաղն է, ամենավտանգավոր։ Իսկ տնտեսությանը դեմ գնա։ Այո, սա ամենավտանգավորն է, եւ ընդ որում կան երկրների փորձեր, որոնք որ ավարտել են խորը ճգնաժամերով, ասիական ճգնաժամ, Տեկիլայի, Բրազիլիա, Արգենտինա, նույն Թուրքիայում մի ժամանակ, Ռուսաստանը 98 թվականին։ Գիտեք, դրա համար կենտրոնական բանկը փորձում է որոշակի մեղմումներ անել։ Հիմա ինչ տեղի ունեցավ այս վերջի ժամանակահատվածում։ Հիմա տեսեք, ես հիմա կբերեմ 3 խաղացողների մեկնաբանությունը, որը 3-ն է ճիշտ են, դա տնտեսվարողներն են, արտահանողները, բանկերը եւ կենտրոնական բանկը։ Տնտեսվարողները ինչ են ասում, որոնք որ արտահանում են։ Նրանք ասում են, գիտեք, այս փոխարժեքի կտրուկ տատանումները դուք մեզ տուգանում եք, ճիշտ են ասում, որովհետեւ նրանք պլանավորում են ենթադրենք որոշակի ծախսեր, ենթադրենք 530-ի պայմաններում միջոցները վերցնում են, չէ՞ որ այդ փոխարկումը ծախսերը կատարում են դրամային։ Հետո մի պահ այդ կտրուկ տատանումները բնականաբար իրենց վրա ազդում են։ Ինչ է ասում կենտրոնական բանկը։ Կենտրոնական բանկը ասում է, լսեք, սիրելիներս, ես զգացի, որ իրականում փոխարժեքը սկսել է սպասումներով սնվել եւ վտանգ կար, որպեսզի դուրս գա հոտային վարկագիծ, այսինքն մարդիկ տեսնեին, որ արագ-արագ սկսում է արժեզրկվել, սպեկուլյացիաներ, գնային ենթադրենք արդեն մեկը տեսնում է, որ արշալույսը վազում է, որպեսզի ավանդը հանի կամ դրամը փոխում է դոլարի, ինքն էլ իրեն պետք չի դա, բայց ինքն էլ են գնում այդ հորձանոթի մեջ։ Եվ կենտրոնական բանկը ասաց, որպեսզի ես այս իրավիճակը զսպեմ, ես պետք է ցույց տամ նաև տնտեսությանը եւ հանրությանը, որ կարող է նաև շատ արագ արժեզրկվել եւ իմ խնդիրը ոչ թե տրենդի վրա ազդելն է, այլ կտրուկ տատանումները մեղմելն է, ինչը որ նա կատարեց։ Կենտրոնական բանկը իր տեսանկյունից է ճիշտ։ Ընդ որում կենտրոնական բանկը բերում էր մեկ մոտեցում, ասում էր բանկերը անհասկանալի ձևով երկար դիրք ունեն, որպեսզի մեր ընկերողները հասկանան դա ինչ է, դա ակտիվները շատ դոլարային ակտիվները ավելի շատ են, քան դոլարային պարտավորությունները բանկերի մոտ։ Թեպետ բանկերը սովորաբար միշտ փակ են պահում այս դիրքերը, ասում են երկար դիրք ունի ու նորից բանկերը փորձում են արտարժույթ գնել։ Դրա համար ես պետք է ամեն դեպքում ցույց տամ, որ դա ճիշտ խաղ չի։ Հիմա հարցնում ենք բանկերին։ Բանկերն իրենց տեսանկյունից են ճիշտ, ասում են, լսեք, սիրելիներս, ես իմ ռիսկերն եմ կառավարում, չէ՞ որ ինձ մոտ կան դեպոզիտներ եւ դա իմը չի, դա հանրությանն է։ Իսկ ինչ եթե վաղը ինչ որ մի պատճառի հիման վրա, որը որ եղավ ենթադրենք այս 10-20 թվականի նոյեմբերի ծասկում, ասենք ենթադրենք Սյունիքի դարպասների մոտ, որ այդքան խոսվում է, ինչ որ մի ռիսկի հայտ գա եւ հանրությունը դրանից ածանցված գա որոշակի սխալ վարկագիծ դրսևորի։ Ես ինչ եմ անելու, այսինքն գա նոր դեպոզիտները պահանջի, դրամը փոխի դոլարը, չէ՞ որ ես պետք է մի փոքր շատ դոլարային լիկվիդանություն պահեմ։ Բանկերն իրենց տեսանկյունից են ճիշտ։ Հիմա հարց է առաջանում, աշխարհում իսկ ով է սխալ։ Եթե երեքը ճիշտ են, այդ ձեր ասած այդ հենասյուների կարողների պարտականությունը, կառավարությունն է։ Ես իհարկե, որովհետև ամեն մեկը իր տեսանկյունի ճիշտ մեկնաբանություն։ Եթե կառավարությունը, տեսեք, այդ ռիսկերը չի կանխարգելում, չի խարսխում, ընդ որում այսօր ես նորից եմ ուզում ասեմ, իսերասու ես քաղաքական մարդ չեմ, թող մասնագիտորեն ինձ բացատրեն։ Հարկաբյուջետային քաղաքականության մասով ինչ գործիքակազմ են հիմա կիրառում։ Ես հակառակն եմ տեսնում, հասկանում եք իմ այս բերած օրինակների փոխանակ նրանք գնան կարգաբերեն ենթային 2018-19 թվականին, հատկապես 19 թվականին վերցրած պարտավորությունները, այսինքն ծախսերը կրճատեն։ Այո, դա անխուսափելի է, հասկանում եք Արշալույս ջան, դա անխուսափելի է, դուք չես կարող օրինակ ծախսերը կրճատեն, կապիտալ ծախսերը ավելացնեն։ Պարտադիր է դա։ Տեսեք, ես նորից հղում կատարելով 2021 թվականի բյուջեն, ֆինանսների նախարարությունը պարտադրված այդպիսի բյուջե ներկայացրեց, ինչպիսի 334 միլիարդի չափով պակասուրդ, որից ընդամենը 215 միլիարդներ գնում կապիտալ ծախսեր։ Այսինքն այդ տարբերությունը մենք ընդհանրապես հակառակը պետք է լինի կապիտալ ծախսերը ավելի բարձր կանոնները հակառակն են, որպեսզի դու կապիտալ ծախսեր պետք է անես, որ տնտեսությունը տաճի, որպեսզի դու կարողանաս տնտեսությունից ավելի շատ եկամուտ։ Այս ընթացքում, պարոն Արամյան, եւ վերջին հարցը, մենք կուտակեցինք բավական շատ պարտք, եվրոբոնդեր թողարկեցինք, իդեպ բավական ցածր գնով, այսինքն տոկոսադրույքով 3%, որը հետաքրքիր է Հայաստանի նման երկու շոկ անցած տնտեսությանը ինչու տվեցին, թեպետ Վրաստանը եւս 500 միլիոն տեղաբաշխել է ավելի ցածր տոկոսադրույքով 2.7-ով, բայց ամեն դեպքում մեր պարտքը մեր նման երկրների տեսանկյունից որքան պետք է լինի, որ ինքը կառավարելի լինի եւ վստահ լինենք դրա վրա
եւ արդյոք մենք հատել ենք այդ Ռուբիկոնը եւ կարող ենք արդյոք վերադառնալ դրանց։ Պարտքի սպասարկման տեսանկյունից ռիսկեր ունենք թե չունենք։ Գիտեք, իրականում ասենց այսպես այս բուտմատի կանոնով միջազգային ակադեմիական աշխարհում զարգացող երկրների համար դա վերցնում են 60%։ Հենց դրա համար է մեզ պարտքի կառավարման տեսանկյունից հակաբյուջետային կանոնները, որ նախագծվեցին, 3 շեմ սահմանեցին 60, 50, 40, հա, 60-ը դա վերին սահմանն է, որից այն կողմ շատ ավելի կոշտ միջոցներ պետք է ձեռնարկեն, որպեսզի կարգավորվի տնտեսությունը։ Աշխարհի փորձը բայց ցույց է տալի, որ պարտք հնացուցանիշը միակը չէ, որ ցույց է տալի պարտքի կայունության կամ վտանգավորության աստիճանը։ Մենք ունենք բազմաթիվ տեղեր, տեսեք, զարգացող երկրներ օրինակ բերեմ Ռուսաստան 1998 թվական պարտքի ճգնաժամ արտաքին պարտքից իհարկե եկավ, մարդիկ ասում են թե դա ներքին եկավների ճգնաժամ էր, ներքին պարտքի, բայց չէ, դա արտաքին պարտքի, որտեղ ոչ ռեզիդենտների ձեռքում էր։ Պարտքի ճգնաժամ, երբ որ պարտք հնացուցանիշը ընդհանրապես 38% էր, եւ մենք ունենք կողքը մի քանի այլ տարբերակներ։ Օրինակ Արգենտինա 2002 թվականում պարտք հնացուցանիշը 110%-ից բարձր էր, հա։ Հիմա հարց է առաջանում, լավ, 110%-ը որտեղ 38%-ը, որտեղ է շանգլուխը թաքված, դա տնտեսական պոտենցիալի եւ հարկերի հավաքագրման կարողությունների մեջ է թաքնված։ Ես դրա համար եմ, իհարկե, ես դրա համար եմ ասում, մենք չպետք է վախենանք, ոչ թե այդ մեզ պետք է վախացնող լինի, թե այսօր պարտք հնացուցանիշը ինչ մակարդակի վրա է գտնվում, այլ ապագան մենք ինչ ենք անում։ Ես դրա համար եմ ասում, գիտեք, ինձ շատ վախեցնում է այսօրվա կառավարության վարքագիծը։ Ոչ թե այսօր օրինակ մենք արդեն հատել ենք 60% շեմը 2020 թվականի արդյունքում, որովհետև շատ երկրներ աննախադեպ աճացրեցին պարտքը, այնպես ինչպես Հայաստանը։ Դա նորմալ է ճգնաժամային ժամանակահատվածում։ Ես ավելի շատ վախենում եմ, որ այլ երկրները արագ կարգաբերում են իրենց ֆինանսները, փորձում են տնտեսությանը օգնում, մենք դեռ գնում ենք ընթացիկ ծախսերի պարտավորություններ ենք վերցնում, այն դեպքում, երբ որ ես նորից եմ կրկնում 2019 թվականին վերցրած պարտավորությունները ամբողջահաճո վարկագծի հիման վրա էր։ Մենք այդքան կարողություն չունենք։ Այսինքն մենք պետք է ինչ անել։ Մենք պետք է, ճիշտ եմ հասկանում ձեր խոսքից, կրճատենք ընթացիկ ծախսերը, ավելացնենք կապիտալ ծախսերը, հիմքը ավելի շատ շեշտը դնենք հանքարդյունաբերության զարգացման վրա եւ որպեսզի դուրս գանք այս վիճակից։ Եվ նաեւ կառավարությունը պետք է փոխի իր վարկագիծը։ Ես նորից եմ ասում, թող քաղաքական չհնչի, ես չեմ ասում կառավարություն փոխվի կամ ես քաղաքական մարդ չեմ, բայց այս կառավարության այս վարկագիծը բացառվում է, որ դրա հենքի հիման վրա մենք տեսնենք մեգա ծրագրեր։ Իսկ ես ինչ նկատի ունեմ, տեսեք կառավարության ու ես նոր չեմ դա ասում, դա ասել եմ 2018 թվականին, 19 թվականին, 20 թվականին, երբ որ կառավարությունը ասում է մեկ բան եւ գնում մեկ այլ բան է ասում, դա խիստ վտանգավոր է։ Ձեզ օրինակ բերեմ, եկամտային հարկի հետ վերադարձի հիպոթեկային վարկի մասով հետ վերադարձի այդ կանոնը։ Ես 2015-16 թվականից ասկում անկախ նրանից որտեղ եմ գտնվել նախագահականում թե ֆինանսների նախարարությունում, իմ կարծիքը երբեք չեմ փոխել։ Հրապարակային դա ասել եմ։ Այո, ես կարծում եմ, որ դա պետք է վերաիմաստավորի։ Ինչ էր ասում կառավարությունը։ 2000 մինչև 19 թվականի դեկտեմբերը շատ բարձր մակարդակով կառավարությունը անընդհատ կրկնում էր, որ գիտեք ինչ, սա շատ լավ ծրագիր է, սոցիալական է, շարունակելու ենք, դա ազդակ է, հասկանում եք, ազդակ է ներդրողների համար։ Եվ ընդ որում, գիտեք, ես երբ որ ասում եմ, որ մենք պետք է ուշադրություն դարձնենք արտանելի հատվածին, որպեսզի օգնենք, դա չի նշանակում, որ ոչ արտանելի հատվածում բիզնեսմենները մեր ճշտամիներն են։ Հիմա բայց ինչ տեղի ունեցավ։ Այդ բիզնեսմեններին ասացին գնացեք դուք մտեք վարկային պարտավորությունների տակ, հողեր գնեք եւ արեք այդ շինարարական, բնականային շինարարական ծրագրեր։ Բազմաթիվ շատ տեսանք մենք նույնիսկ գները բարձրացան հենց այդ ծրագրի հիման վրա։ Մեկ էլ պահի տակ 2020 թվականին կառավարության ղեկավարը երևի թե որևիցե մեկը ասել է, որ սա ճիշտ ուղղություն չի, ամբիոնից հայտարարում է, որ կտրականապես դա պետք է փոխվի։ Պատկերացնում եք դուք հիմա ասենք այդ տնտեսվարողների վիճակը։ Իսկ ես անկախ նրանից որ ոլորտում եմ, ես հիմա տեսնում եմ, չէ, ինչ կատարվեց, ասենք բնականային շինարարության մեջ զբաղված բիզնեսմենի հետ։ Այդ մարդը ընկավ խնդիրների մեջ։ Եվ երբ որ կառավարությունը արդեն հայտարարեց, չգիտեք ինչ, մենք հիմա վերափոխում ենք, նա ի սկզբանե չի ասել, որ բիզնեսմենը ճիշտ ծրագրավ ու իր կյանքը։ Բնականաբար հայտարարությունը դեռ ոչինչ չեն անում, հետո էլ ասեցին կարող է այսպես փուլարփուլ լինի։ Հիմա տեսեք, ես նաև թվերը ասեմ, բյուջեի մասին էինք խոսում, չէ՞, ես ի սկզբանե զգուշացրել էի դրա մասին։ Ընդ որում խնդրում եմ նայեք, երբ որ ես ֆինանսների նախարար էի, այս ժամանակ իմ տված ազդակները, ես նաև առաջի զսպաշապիկը, երբ որ մենք հագցրեցինք, ես նաև ազդակ տվեցի, որ վաղ թե ուշ կառավարությունը պետք է դուրս գա այս խաղից։ Հիմա ինչ տեղի ունենանք, նույնիսկ մենք սկսել ենք այս խաղը,
Մեկնարկը առաջին գումարը եղել է շուրջ 400 միլիոն դրամ։ Այսօր գիտեք ինչքան է հասել։ 8 միլիարդ է։ 13 միլիարդ։ Արդեն 13 միլիարդ։ 2020 թվականին 13 միլիարդ, եւ մենք այդ 13 միլիարդի հետ մենք պետք պարտավորենք ապրել առնվազն 5-6 տարի, որովհետեւ առաջի ելքը մենք մեկնարկել ենք 2015 թվականից, եթե հիշողությունս չի դավաճանում, առաջի ելքը, եթե վերցնենք հիպոթեկա շուրջ 10 տարվա կյանք ունի միջին չափով, 2025 թվականին է ավարտվելու, հասկանում եք։ Շնորհակալ եմ, պարոն Արամյան։ Ես եմ շնորհակալ։ Սիվիլյանց տաղավարում ես զրուցեցի Վարդան Արամյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։